Բարի գալուստ ամենականացի, ամենակնամեծար, ամենաֆեմինիստական ակումբ։ Բարի գալուստ պատկաբլուչնիկների ակումբ։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club։ Ուկրկին Boeing Orchestra եւ Հովիկ Արշակյան, շնորհակալություն, շնորհակալություն մեր տաղանդաշատ երաժիշտերին, ինչպես միշտ, մերսի, անցանք առաջ։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ովքեր 11 թիվը եւ վարկյան բառը իմացել են Women's Club-ում։ 11 վարկյան առաջ Edge-ն է բեմ արթակում, գնացի։ Բարի, բարի, բարի երեկո, բարի երեկո։ Դե ինչ հարգելի հեռուստադիտող, արդեն մեկ շաբաթ է ինչ անցել է, մենք ներկայացնում ենք 11 վարկյան Edge-ը, մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ցույց ենք տալիս, թե ինչ եղել է այդ իրավիճակից 11 վարկյան առաջ, աղբեր ջան։ Եպ միանգամից առաջին 11 վարկյանը անախորժ իրավիճակ, անախորժ իրավիճակ, գնացինք։ Աղբեր ջան, բա կտրի մեջը տենամ կարմիրա, թե չէ ցավը տանեմ, բա ոտես չեմ տանելու տուն։ Աղբերը սմի ձևն ա տես ցավը տալու, ի՞նչ ես խոսում։ Ձևն ա տես ո՞ն աղբեր, ես կլենտեմ, կլենտ всегда прав։ Նո, նո, նույ, նույ։ Նույ չէ, նույ պաշո, նա ի՞նչ եմ ասում։ Եկել եմ առնեմ աղբեր, կտրի տենակ, եթե մեջը կարմիրա կտանեմ, եթե չի աղբեր, հիմա ապրանքդ լավա չի, ցավը։ Եթե ցավը տանեմ, ասենք չի կրնա տենց լնել, լավ։ Աղբեր, միած կտրեցիր, մեջը կարմիր չէ։ Հա։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Բայց լիորնա պրոբլեմ։ Աղբերս իմ ապրանքն եմ ես ծախում, ի՞նչ ես ասում։ Դուրեմ չեմ առնում ես։ Ո՞նց ես առնում աղբերս։ Գալասում ես, դե գալ բաց կտրի աղբերս, բացում կտրեմ։ Միոպե, պայմանավորվել ենք, որ այդ միոպե կտրելը ինչի համար, որ տենանք եթե կարմիր չի, չառնեմ, չէ՞։ Լագիշտի չի։ Լագիշտի է, բայց ես ապրանք եմ ծախում։ Աղբեր ծախում ես, դա ու վրա ուզում ես նախդի, ես էլ առնում։ Աղբերս ընտանիք են պահում, ես ի՞նչ ես ասում։ Դնես գիտես մենք շուն ենք պահում աղբերը։ Աղբերս չգիտեմ, բայց դա։ Գիտես, կարմիր չի ես։ Մերոնք կտան գլխի, ես չեմ կարա տանեմ։ Աղբերս մնաց վրա։ Դա ի՞նչ եմ քեզ ասում։ Հələ մա ձերտանք ասեմ, էլի։ Հələ դուր։ Բարի գիշեր։ Սիրավիճակից 11 վարկյան առաջ։ Սենց աշխատող է, էլի։ Բարի օր, աղբեր ջան։ Հալ աղբեր ջան։ Կոննա էսի։ Լռիվ։ Աղբերս, էս Եմիշից մի հատ կդրի տենանք, էլի մեջը։ Աղբեր կարմիր չի, չեմ առնում։ Աղբերս ոչ ասա։ Շնորհակալություն։ Ջորդ, հաջորդ, հաջորդ, ջորդ 11 վարկյանը։ Ջորդ 11 վարկյանը։ Էլի աննախորժ իրավիճակ փողոցում։ Փողոցում էլի հա, ինչ-որ կոնֆլիկտային իրավիճակ։ Հերախոսս դու արա։ Ոնց հերախոսս դու արա, լավ արա, ես ինչ քծիպես 100 դրամի բան եմ խոսացեք կտա։ Որը լավ չես ասում, հերախոսս դու արա, ինչ ես։ Դու լավ չես արա, հա ես ինչ քեզ մի հատ հերախոսով զանգել ենք, իմը պրոստը զայրատկներ նստա քեզնից խնդրեցին, քեզ շուխուր ես։ Ախպրես ասեր էլի, ինքը դու սերը։ Ինքը ասերը որն արա 120 դրամի բան եմ խոսացեք կտա, ախպրես սпасի խոսում։ Որը հերախոսս դու ստե արա։ Սпасի խոսում եմ։ Խոսում եմ որն արա, դու գնա ուրիշի, ուրիշից եկա խոսա արա։ Արա մարդկություն չի մնաց, արա հայ չեն ախպերը։ Բայց ինչ կռիվ ես արա։ Դա մնգեր չի, դու ուրեմն հերախոս է դուստապ է, արա։ Դու քո հերախոս արա։ Բարես սով են օլա։ Սով է սատես։ Ի գնա ես քո է։ Լակոտ։ Միս դու ես ասում, ես այսօր ասեմ, ի՞նչ կլինի։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Ես էլ սենց տղա։ Բարի օր աղբերս։ Հալո աղբեր ջան։ Ցավը տանեմ, որ խնդրեմ հերոսդ կտաս մի հատ զանգեմ, իմ ուղակի անջատվել է, այլ։ Հա, պրոբլեմ չկա աղբեր ջան։ Մերսի ցավը։ Հալո։ Բարև ձեզ։
Մենք ձեր կնոջը առևանգել ենք, տեղը մի միլիոն դոլար ենք ուզում, եկե վերթալյոտ։ Արա ախպես էսի չես անում, հեռախոսս դուրս տար։ Հալավ 100 դրամի բան եմ խոսում։ Արա հեռախոսս դուրս տար։ Lara Jan, մեր հաջորդ 11 վարկան եմ, դու պետք է փրվես։ Հենց էստ։ Ինչ-որ ծափարեք, ես հաճելի օրեն պարկում եմ։ Այ, օքեյ, հա։ Այստեղ։ 11 վարկան։ Արա, ես ի՞նչ արիր արա։ Արա, ախպերս, մի։ Ում դու տավարի գեն չես, ես ի՞նչ ես։ Արա, ախպերս, ասենք ես խոսքի քո խոսքին վստահում եմ, անում եմ նենց ոնց դու ես ասում։ Արա դու գլխով կարող ա երեխա վախտանգել ես։ Քեզ քո հետ մի բան են։ Ախպեր մանկությունից իրար հետ են կարող ա իմանաս։ Արա դու անասուն ես, ես ինչ արի արա։ Ախպերս դե քո ասացի մամար օրենք ա։ Արա բայց ես այդ չի ասում։ Ախ բոց այդ չի ասում ազ։ Ախպես հաճելի է։ Ես ինչ արի արա գուգ։ Արա իմ համար բեսամ հաճելի է։ Իստը իր համար բաբշե հաճելի չէ։ Այդ թո ինչ մտածի։ Ես ինչ արի։ Որս ես եմ։ Դու որս ես է։ Ես աշխարհ եմ, գիտեմ։ Աբրես։ Աբրես ճիշտ է։ Դու ворծես, ворծ ոչ կարես, էլի ճոկում ես։ Ախպերս որ ասում եմ, ախպեր ջան, չես հավատում։ Ախպերական բան չսարկես, նորմալ է։ Դե դու գիտես, լավ։ Մեռամ սարտիդ։ Իմ ոնցա։ Արի զարիգես։ Էս դիա վիճակես 11 վարկան առաջ։ Ոչ կսկպել։ Ոչ կսկպել։ Այս այս 11 վարկան։ Ոչ ամ ախպեր։ Հա։ Չգիտեմ ոնց է ինչ ա բանը։ Հա ախպեր։ Ես իրան ասի, որոշի ծիտա կարաս կպցնես մի հատ սրա։ Ոչ ամ կար ախպեր ես։ Արա տես չի աննաս ինչ է սարը։ Հաջոր 11 վարկանը ընտանեկան վեճ։ Ժամը 11-ն է, հանչես տունեկը։ Քեզ ով ասես ժամը 11-ին տուն գաս։ Հե՞։ Ասենք, բա ի՞նչ անեի, գործես վերջացրել։ Հենց ասա, բա ի՞նչ արեք, բա ի՞նչ արեք։ Քեզ քանի անգամ ասել 11-ին տուն չգաս։ Հա, բայց ես։ Հա, բայց ավարնա, ուրեմն ես տարիքով մարդը քեզ ասեմ 11-ին տուն չգաս, դու 11-ին գաս։ Հա, հիմա ոչ չի թողնի լավ։ Ուզում ես ֆակտը հենա բոքսի դնչի, փախչի։ Ոնց մնա չգիտեմ ժամը 11-ին չես ակալ տուն, ուտեմ տիրոջդ մերը։ Ես մարդու փոշկի կհիմանա, հիմա որ ջայնանա, լավ, հա։ Մի քիչ էլ զորտամ դեն կհելնի։ Հիմա գնամ թե կարամ մնա։ Քեզ ասել եմ 11-ին տուն չգաս։ Որ երրորդ անգամն է, հա։ Ինչի հորը ասացից դուրս ես մնում։ Ինչպես։ Ուրեմն իմ ասածս ես գալիս ես կվազնոյ ասում, հա, կանջի փոթո։ Հեսա քո թուր, հեսա քո սխալի համար կնստեմ մորը բերնի։ Սովոր ծրաստա, քու սովոր ծրաստա, քու տիրոշ մերնել ուտեմ։ Ասեք իմ տունները, ես էլ եմ ստեղով։ Ձեր կդրի, ձեր կդրի, ձեր կդրի։ Կի։ Գնա։ Աշի թոր։ Ես ասում եմ, չէ 11-ին տուն չկա։ Միքշանը։ Այս իրավիճակից 11 վարկան առաջ։ Գանիկ։ Ջան։ Ժամը 11-ն, ասում եմ կարող ա իրար հետ մի հատ չխկլը դմբլը անենք։ Չխկլը դմբլը անենք։ Ախ, ժամը 11-ն, հանչես տուն եք։ Չես եք։ Հաջորդ 11 վարկանը պատկացեք ռեմոնտ չիկը, վերանորոգողի չիկը։ Եվ զույգը։ Շատ շնորհակալ ենք ձեզանից, վարպետ Սուրեն, շատ շնորհակալ ենք։ Չորացել է էլի դրանից։ Ձերպես վարպետ, դուք չգիտեմ, այդ ոնց եք ձեր աշխատանքը սիրում։ Առաջին անգամն է։ Լուրջ եմ ասում։ Որ սենց ծերից ծեր գոհենք։ Գոհեք։ Ես կուզեի, որ մեր բնակարանն էլ դուք վերանորոգեք։ Լուրջ սենց ձերքեր ես չեմ տեսա։ Դու պրոբլեմ չունես։ Համար ունեք ցավը տանեմ, համար։ Ես քիմա ամուջի պատրաստ եմ։ Ապրե ձյա ծուրի կանգնեք էլ ինչի համար։ Շատ լավ, ձերպես ռեմոնտ չի, ես չեմ տեսա։ Ձերպես
դաչ կսող չկա։ Արա դու շնորհքով տղա ես, արա, արա ուտեմ պա, չէ, չէ։ Չէ, հետո, էդի հետո տունը սարքելուց հետո մի բաժակ խմենք, էդը զատուցի կա։ Արա ես փոսած եմ։ Դե, լավ եղեք, շատ շնորհակալ եմ։ Աղբյուր ջան, ավայ քուր ջան, ավայ աղբյուր ջան։ Մերսի ցավը տան։ Գոհ։ Արա լավ, արա լավ, արա։ Դաչ ես դու սարքել։ Արա լավ, նայ, արա լավ, նայ։ Այ, արա ես տղեն արանձի հունից կանի։ Այս իրավիճակը 11 վայրկյան առաջ։ Էս անգամ սենց է, էլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև աղբյուր ջան։ Վարպետ Սուրիկը դուք եք։ Այո։ Գենադի։ Շատ հաճելի է Գենադի ջան։ Վարպետ Սուրիկ, ուրեմն դուք գաչ կսող եք, չէ՞։ Այո։ Հա, ցավը տանեմ։ Հարսանիք են գնում։ Հա։ Սաղ քաղաքի մեյքափի սալոնները փակա, որ խնդրեմ կնգաս մի հատ կգաճես։ Եվ մեր վերջին ու մեր ամենասիրած, վստահ եմ, հայ ազգի ամենասիրած 11 վարկանը։ Ինձ դզումա։ Հա։ Վերջին 11 վարկան։ Աղբեր արի։ Արի ներս գակ ջան, կապած աղբեր չի կծում։ Արա չէ, արա ցավը տանեմ, վախում եմ ես աղբերս։ Արա խելլարես ասում եմ, կապածա չի կծում արի։ Արա չէ, ընկեր, վախում եմ, ապա չէ, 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 չէ։ Խելլարես արա, պապայի արև կապածա, կարող ես երեխա եմ, արա չի կծում, համե դոբրի աղբեր։ Չէ, արա աղբեր չէ, էլի ցավը տանեմ, թողնա մյուս անգամ էլ։ Արա եկա մորթս ամուտ արա, արևանները կտենան, էս սեփական տունը սարքել եմ խորոված ընդե, շուն ե։ Կապած ասում եմ։ Արա չէ, էլի մեռեմ քեզ, թողնա հետո։ Արինես, արա չի կծ, չէ։ Արա մորս արև թե կծ, այսօր կերեմ տվե, արի։ Արա, արա ես էլ տուն ունեմ, բայց իմը շատ խելոք, հապը։ Աղբեր, իննելա խելոք, ես մտածում որ խելոք չի, ճիշտ անես կարող է չճանաչի մեր կու հատ այդ խոսքիտս բորզի պահի ասես։ Բան, բայց ասեմ կապած մապած էլ իմ։ Արա բան չի անի, չէ։ Չէ, արի։ Աղբերական դու դեմով գնա, էլ ես գալիս եմ։ Վայ, արա էսի։ Առաջինը ինձ կուտի էլի, արի։ Աղբեր, հա դու գնա, դու տեղ։ Դա սրանք ոսկորան սիրել։ Աղբերս։ Այս իրավիճակից 11 վարկան առաջ։ Ստրեսնին տինին տինին։ Տապ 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 տապ։ Եա, եկա վարա։ Աղբերս։ Ուրբաց։ Արայնում աղբուրս տենում, արա դուք ջան, պրիվետ ցավը տանեմ, արա խորոված աղբերդ դրելա, շարելա։ Դզեց։ Մինչև լի մի հատ կոֆե խմենք։ Սիրով կոֆե խմենք։ Զոքանջ մի հատ կոֆե դիր։ Զոքանջը տուն, արա։ Հա, բայց կապածա չի կծը։ Արա վախում եմ ապա։ Ավանեցիք ձեր 11 վարկանը։ Այն այն այ ակտիվ ակտիվ։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Ակտիվ միարա, նայումա, նայումա։ Նայումա։ Շնորհակալություն, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, բայց ալիքը մի փոխեք, որտեվ այսօր շատ յուրահատուկ համար ունենք վերջում։ Անպայման նայեք։ Իսկ մենք կհանդիպենք 11 վարկանի շրջանակներում մի երկու շաբաթից։ Մերսի, շատ սիրում ենք ձեզ։ Բայ-բայ։ Սերուցքային կարակով, իտալական շոկոլադով պատրաստված էսկիմո պաղպաղակ օտմարտինը։ Սերուցքային կարակով, խրթխրթան վաֆլե կոնով եւ ելակի օշարակով պատրաստված պաղպաղակ օտմարտինը։ Սերուցքային կարակով, իտալական թխված կաբլիթով պատրաստված սենդվիչ օտմարտինը։ Օտմարտինա, համին դիմակայելն անհնար է։ Լուիզա, այո։ Իսկ դու գիտես թե ինչ կապ ունեն իրար հետ ջերկիներն ու հնդկացի ցեղերը։ Կարեն, գիտեմ, բայց նորից ուզում եմ լսել քեզնից։ Ամեն անգամ ասում եմ, էլի չես հիշում։ Լավ, ուշադիր։ Հնդկացի ցեղերը դեռևս մի քանի դար առաջ միսը չորացրել ու սարքել են ջերկի։ Հենց այդ գաղափարն էլ բեկոնը վերցրել ու սկսել է արտադրել իր նոր ջերկիների սեթը՝ տավարի մսից, կծուդասական, տերյակի սոուսով, հավի մսից, խոզի մսից եւ այլն։ Այս ջերկիները նոր շունչ են գարեջրի սնեյքերի հայկական շուկայում։ Դրանք նորույթ են եւ իրենց կտրվածքով եւ համային առանձնահատկությամբ՝ որակի եւ համի պատասխանատու բեկոն product։ Հասկացա՞ր։ Հասկացել եմ, ուղղակի ձայնը տեյ ուզում լսեի։ Վաո, մերսի։ Շնորհակալություն ենք հայտնում Piazza Italia հանրաճանաչ իտալական բրենդին,
մեր մասնակիցների հագուստները տրամադրելու համար։ Իդեպ, Պյացցա Իտալիան առաջարկում է նորաձև, որակյալ եւ հասանելի գնով հագուստ ընտանիքի բոլոր անդամների համար։ Պյացցա Իտալիա, Դալմա Garden Mall-ի առաջին հարկում։ Չայկովը հանդես է գալիս իր Melange Diamond եւ ավանդական անուշահամ սուրճերի նոր փաթեթավորմամբ, որոնք կարող եք գտնել Հայաստանի բոլոր վաճառակետերում եւ լավագույն սուպերմարկետներում, ինչպես նաեւ Մոսկվա քաղաքի նորաբաց Չայկով խանութսրահից, որը գտնվում է Բուխտայուկ, մկատ 32-րդ կիլոմետր 4-րդ պավիլյոն, համար 27 հասցեում։ Չայկով, վայելք, որից անհնար է հրաժարվել։ Exterior Group-ը հուլիսի 15-ին իր հաճախորդներին հանձնեց նոր exterior խանութսրահ, նոր ավելի մեծ չափսերով, տարբերվող ձևաչափով։ Դավիթ Անհախտ 8.3 հասցեում գործող exterior խանութսրահը մյուս 10 exterior-ներից տարբերվում է վաճառքի սպասարկման իր ձևաչափով։ Այս սրահը սպառողին առաջարկում է արագ սպասարկում եւ վաճառք սրահից։ Այս սրահում այլևս սպասել հարկավոր չէ։ Կարող եք մտնել սրահ, կատարել գնում եւ ընտրված ապրանքը ձեզ հետ տանել չկորցնելով ժամանակ սպասելու համար։ Ընկերությունը նաեւ ապահովում է արագ առաքում Երևան քաղաքում։ Առաքումը կատարվում է 1 օրվա ընթացքում։ Դավիթ Անհախտ 8.3 նոր հասցե էքստերիերի ցանկում։ Women's Club-ում կրկին եկավ ստենդափի ժամանակը։ Բեմահարթակում է Չարենցը։ Չարենց, ոյասի Չարենց, ոյասի շան։ Բոլորին քունները չի տանում, չէ՞։ Տանում, հա՞։ Լուրջ, իսկ որ քնում եք երազներ տեսնում եք, հավատում եք երազների, երազահանների հավատում եք, ըհը, ես էլ ես կա մարդ, որ էլ երազահաններին հավատում է, կա, կան մարդիկ, ծափարություններով, երազ տեսնողներ շատ կան սրան, որ քնում են երազ են տեսնում, որտև մարդ կա, ասում չեմ հիշում, ըհը, ըհը, ես ես վերջերս երազում ձյուն տեսա, հետաքրքրեց, ասեցի լավ, երբեք չեմ նայել, մի հատ մտնեմ երազան, տեսնեմ ձյունը ինչ է նշանակում, ուրեմն մի 10-ից ավել տարբերակներ կա, ուրեմն եթե ձյունը ուղակի դրած է, ուրիշ բան է նշանակում, եթե ձյունը պսպղում է, ուրիշ բան է նշանակում, եթե ձյունը մանր գալիս է, ուրիշ բան է նշանակում, եթե ձյունը ասես մեծ փաթիլներով է գալիս, լրիվ ուրիշ բան է նշանակում, եթե ձնից ձնագնդիկ ես պատրաստում, լրիվ ուրիշ բան է նշանակում, մի խոսքով գժանոց, ես հազիվ հիշում եմ, որ ձյուն եմ տեսել, ներվայնացա, բայց ասի լավ, թերթը մի 300 էջ ամեն ինչ կա, տարականից միջև պոլիշոր, տածում եմ, ասում ես երազահան կազմողը, ես ինչ ուշադիր է քնե, որ ես ամեն ինչը հերիք չի տեսել է երազում, վերակացել, հիշել է ու գրել է, չի ալարել, նպատակային սենց ինքը քնել է, կազմել է այդ երազահանը, հլե լավ, մեր բախտը բերել է, մենք եթե վատ երազ ենք տեսնում, կարանք հոսող ջրին պատմենք, բա Աֆրիկայի ապրող ժողովուրդը ինչ անի, ինչ անեն, մարդիկ վատ երազ չտեն, հա, մի հատ, հա, քանի հիշում եմ, տղերքին եմ ուզում հարցնեմ, տղերք, ձեզ մոտ հետ ճեղել, հա, որ մի աղջիկ ձեզ ասի, այսօր քեզ եմ երազումս տեսել, ու դու սենց եմ, որ ոգևորված եմ, որ իա, ինչ էի անում, որ, չեմ ասի, ու չի ասում, չի ասում, հետաքրքիրը գիտեք որն է, որ ամուսնանալուց հետո ինձ ոչ մի աղջիկ էլ տենց բան չի ասում, չեմ հասկանում, էլ երազ չեն տեսնում։ Լավ, երազները ուղակի կապ ունեն մեր սնահավատության հետ, օրինակ, ում գլխի տակ են փոքր ժամանակ դանակ կամ մկրատ դրել, կան տես մարդիկ սրահում, բայց իրոք դանակն ու մկրատը ավելի ապահով է, քան վատ երազ տեսնելը, հա, տենց եք մտածում, օրինակ երեխակա առանց բարձ է քնում, ասենք ոնց, սենց ուղիղ պարկասում են դանակի ու մկրատի վրա ու առավոտ է երեխեն սենց արուն լվի կարթնանում է, հետո երազը շատ տարբեր նշանակություն ունի շատ տարբեր մարդկանց համար, նույն երազը, իրական դեպք եմ ձեզ պատմում, լսել եմ երկու բոմժի խոսակցություն, մեկը մյուսին սենց անում, երազումս քեզ եմ տեսը, մահացել է իր, բայց դա լավ նշան ասում է, երկար կապրես, ես մյուսը, ոյ հորը սարվել է, այդքան պտի տանջվեմ,
Սնա հավատություններին ասենք, ով է հավատում, որ սև կատուն դեմը վտանցավ, այդ օրը վատա լինելու, գործերը թարսակնելու, կան տենց մարդիկ, ես տենց չեմ անում, լուրջ, հլը պատկերացրեք այդ կատվի տեսանկյունից, ես նա այմա, չի հասկանում, կատույա, կենթանի, ասում ես ինչ դիսկրիմինացիա է, ասում ես ուրիշ կատուներին, որ տենում են, ճանապարհը չեմ փոխում, մի դեպքում կարաս ճանապարհդ փոխես, երբ որ քո դեմը դուրս գա սև պանտերա, այն էլ չես կարա փոխես ճանապարհը, դու սենց անշարժ, անշարժ սպասես, որ բախտդ բերի, ինքը ճանապարհը փոխի, դու էլ գնաս շալվարդ փոխես, ուրիշ սնահավատություն, ուրիշ, բանից, որ դուրս եկար, ենթադրենք, բան ես մոռացել, հետ չպտի գնաս, որովհետև վատ նշանա, ծանոթած ես այդ երևույթը, լսել եք, մարդ ես հիմա, տնից դուրս ես եկել, դրամապանակդ մոռացել ես, բայց չես կարա հետ գնաս, որովհետև վատ նշանա, թքած, ես տաքսից կթռնեմ, ոչինչ վարկս, թող այսօր ժամկետանց մնա, բայց ես հետ չեմ գնալու դուր, կամ սրբի նկար ծախողներ, տեսել եք փողոցում, այն որ մոտենում են ու ցույց չգիտես ինչ է այդ կատարում, որ ասում ես առնեմ, էլի, հետո լավ, որ չես առնում, այդ նկարը չես առնում, իմացաք, չէ, այն սրբի նկար ծախողներ, այն որ չես առնում, սենց երկու քայլ գնում ես հետևիցը տանից ունում, եկեղեցուց, չէ, մենք այն եզակի ազգերից ենք, որ հավատքն ու սնահավատությունը կարողանում ենք համատեղել միտեղ, ես չգիտեմ դա սնահավատությունը թե չէ, որ եկեղեցուց պարտադիր մեշկանց ենք դուրս գալիս, որ եկեղեցուց նորմալ դուրս գաս, մտածում ես, ով կնեղանա քեզանից, դպրոցում հասկացանք, որ նորմալ չէ իր մտնում դասարան, դասատուն ասում էր մի հատ դուրս արի ու նորմալ մտի, բայց եկեղեցում տեր հայրը հո պատարակը չի թողելու քեզ, ասի մի հատ ներս արի ու նորմալ դուրս արի, կարմիր թելը որ հաջողություն ա բերում, կան մարդիկ, ովքեր օգտագործում են կարմիր թել, ինչ, մանյակը դուրս է գալի դեմը, տես մհան, բախտդ բերեց, կարմիր թելով ես, չեմ սպանի քեզ, մենակ կբռնաբարեմ, կարմիր թելը հաջողություն կարա բերի, մենակ կարմիր թել ծախողին, չնայած Վիկտորիա Սիկրետն էլ թելեր ծախելով, տես մեծ հաջողություններ ա գրանց, իմ հետ եղել է, ես էլ ա իրական դեպքը, մի քիչ ուրճացրած ա միգուցե, բայց սենց, նստել եմ տաքսի, ուրեմն կախած ա աչքի ուլունք, խաչ ու թզբեղ, հայլուն, ասում եմ ես ինչ իմ աստուն ես ամեն ինչի իրար հետ կախելու, ասում է չէ, ասում է ցավը տանեմ, ես իմ համար չեմ կախել, պրոստը օրը հազար հոգի նստում է, ինչ իմանաս ով ա, ինչին ա հավատում, ասի հա, թե չէ ես աղբեր թզբեղին եմ հավատում, հորոսկոպներին հավատացողներ կան սրահում, հորոսկոպն էլ, ինձ համար օրինակ հորոսկոպը սնահավատությունը, ինչ ա նշանակում, օրինակ կշերքներ, զգուշ եղեք այսօր, յուրաքանչյուր հանդիպում կարող է լինել վտանգավոր, կարդում ա մարդը, հավատում ա ու չի գնում գործի, որովհետև գազանանոցում առյուծ կերակրող ա աշխատում, կամ մեկը տունը նստած ենց դիվանին փռված ա, ծնողները ասում են, տղա ջան, ինչ ես, վեց ամիսա տունը նստած ես, գնա աշխատի, ասում ա, պապ ջան, մամ ջան, տենց մի ասա, գիտեք աղեղնավորների համար ես տարի ինչ թույն ալել ունես, բաներ ա գրած, ասած երբ են միլիարդ ա տերադառնում, տունը նստած, բայց կան սնահավատություններ, որոնց ես հավատում եմ, օրինակ, իմ համար ընդունելի ա, որ բաժակը ընգնում ա ջարդվում ա, ասում են չարը խափանվեց, մանավանդ, որ տղերքով նստած խմում են բաժակը ընգնում ա, իսկականից չարը խափանվեց, խմելոյին հավայի վերջում հելնեին դեբոշանեին, մյուսն հավատությունն էլ եմ ընդունում, հավատում եմ, որ ճիշտ ա, որ երկու հարս իրենց հարսանիքի օրը պտի իրար դեմ դուրս չգան, որովհետև կարող ա իրար մաս պրճոկեն, ճանգրեն ու մեկ ասի, աղջի ինչ ես իմնուն շորից հակել, վերջում էլի կապված վախի ու սնահավատության հետ, ուզում եմ իրական դեպք պատմեմ իմ մասին, շատ քչերը գիտեն սրա մասին, ուրեմն 20 տարեկան էի մոտավորապես, թափառական շները այն ժամանակ շատ կային, մթության մեջ հարցակվում եմ վրես, ես սենց մազով հազիվ մի կերպ սենց պրծնում եմ, հասնում եմ տուն, սպրտնած մտնում եմ տուն, մաման մի անգամ հասկանում ասում, ինչ աղե տղա ջան, պատմում եմ, սենց բլրվեր, սենց ոնց կարում եմ, ասում է, չէ, սենց չեղավ, ասում է, դու պտի երեխու չիշիկ խմես, որ վախը տանցնի, ասում է, մամ չեն, ինչ ես ասում, ասում է, չէ, դա ստուգված մեթոդա 100% կոգնի, ես թակ տղա, 20 տարեկան, մեր տուն երեխա չկա,
Հարևանը ուներ երեխա։ Արմենչիկը 2 տարեկան։ Կազմակերպեց մաման մի խոսքով։ Օգնեց, օգնեց։ Ուրիշ վախ մտավ մեջս։ Ես հիմա 43 տարեկան եմ։ Արմենչիկը 25 տարեկան տղա է։ Ու ամեն անգամ Արմենչիկին տենալուց ես ինձ կասկածանքով սենց նայում եմ, ուզում եմ հասկանամ մի բան գիտի թե չէ, ու որ ճիշտ ասեմ, ես վերջերս սենց աչքերի մեջ թարախություն եմ նկատում, հիմա քանի իմ երեխեն փոքր է, մտածում եմ Արմենչիկին մի ձև վախցնեմ, քվի դելնենք։ Շնորհակալություն, ապրեք անվախ ձեզ հետ էր Չարենցը։ Back to School ակցիան համարում ենք բացված։ Allcell վաճառասրահներից և allcell.am կայքից կարող եք գնել ձեր երեխայի սմարթ պայուսակը լավագույն գնով։ Նաև դուք կարող եք գտնել ձեզ համար նախատեսված BMW, Polo, Vivo, Guess, Karl Lagerfeld ապրանքանիշների փոքր և միջին պայուսակներ։ Ամռան օրերին ձեզ դուր կգան allcell-ի GBL և Marshall բարձրախոսները, որոնք կարող եք գնել լավագույն գնով։ Իսկ ապառիկ allcell-ում 1%-ը։ Allcell էլեկտրատեխնիկայի խանութ սրահ 011-38-00-00 Ադամիում ընկերությունը ներկայացնում է պրեմիում դասի ոչ ալկոհոլային էներգետիկ ըմպելիք ադրենալին ռաշը։ Այն պարունակում է հարմեսնող բաղադրիչներ, ինչպես նաև B խմբի վիտամիններ, որոնք նպաստում են հոգնածության նվազեցմանը, նյարդային համակարգի և մտավոր գործունեության լավացմանը։ Չի պարունակում արհեստական բուրավետիչներ և գունանյութեր։ Ադրենալին ռաշ քո օրվա էներգիան։ Շարժվենք առաջ և դիտենք մեր հաջորդ համարը, պատկերացնենք մի շատ հետաքրքիր դեպք ընտանիքը։ Արեսի ո՞նց է ջնջվում։ Ի՞նչ ա եղել։ Արա, այս ջրաչափի մարդուն պետք է ջրաչափի թվեր ուղարկեի։ Հա։ Շփոթվեցի իմ աղբորուց սաունայի տկլոր նկարներն եմ ուղարկել։ Բլեմոց ախնդում, արա, ո՞ն ես քո ջրաչափը հաշվում, հա։ Այլա դիտա մարդ խնդրի ախնդում է։ Ես էլ գիտես, չէ՞, առաջ անգամ այդ նկարը տեսա ու շկս գնաց են գնաց դատ։ Ես ակը բոքսեմ քիթը դառնա 2 հատ։ Ինչ կա խնդալ, ամենի գաղբորդ վրա ախնդում եղավ։ Իմ ու ցախ տոշնի է։ Գիտենք ինչքան է տոշնի։ Գալեմ։ Երեխեք ինչ եղան։ Հեսա գալիս են, տղե ձանգել է, ասում է, պապան տուննա, հետը խոսալու բան ունեմ։ Իա։ Այդ կարող է զոքանչը վրեն խոսածելա ծնողական չէ։ Մամ ջան, պապ ջան, ոնց եք։ Լավ ենք, բալես, լավ ենք, ոնց եք, նստեք, տղե, սարի, կյանքս, արի դու կողքս, արի, նստեք, հլը, բալես, Հարսիկ ջան, ոնց ես, Հարսիկ ջան։ Լավ, լավ, չէ, չէ, վտան եմ, աղջիկս, սիրունը, բալես, գիտես, չէ, 2 ժամա բացակայում ես տնից, դուսի թուխաս արտահայտվեմ, 2 ժամա բացակայում ես տնից, նենց հատեղը տերևու։ Վայ, լորջ։ Ոյ, հա, հլը մի հատ մտի կուխնի, տես ինչքան ամանամ լավակվել լվանալու։ Են գազի տակնել կմապես, երեկվայնց ասում եմ իմ իջայլոց։ Իրոպը էլի, սիրարդի, իրոպը։ Միատ տնակ մեր տղան ինչ ունի հետ մերս խոսալու, լաս, հատղաջան, ինչ կա։ Պապ ջան, շատ կարևոր բան կա ասելու։ Ինչ է եղի, արա, կարող է հորս բանը եղե չեք ասում։ Չէ, դե բարդ է։ Պապ ջան, հանգստացի պապին 7 տարի առաջ համահացել։ Հա, ճիշտ արա։ Դժվար բան եղածել էլի։ Հա։ Բա ինչ եղի արա, երկրաշարժա։ Չէ, չէ, պապ ջան, ինչ երկրաշարժ, ցավը տանեմ։ Բա ինչ է։ Հələ մի վեր կանար, կարող ա դու նրանցից ես։ Ես պապի չես խոսում ես, 6 ամիսա պսակված ենք մենք։ Դե գեշոտ է էլի։ Հա, չեք ապեք մարա։ Մարմայքով ուտրեմ, ինչ է, հելատա։ Պապ ջան, իրականում բան ենք ասելու։ Դավայ։ Դե գիտես, մենք նոր ենք ամուսնացել։ Նորավոր։
Սիրում ենք իրար։ Այլ ճիշտ պայտակուզում ենք սիրել իրար, բայց չենք կարող, որովհետև դուք տունն եք լինում ու խանգարում եք։ Դրա պատճառով ուզում ենք գնանք առանձին ապրենք։ Վայ! Վայ! Վայ, ոտերս! Ոտերս թմրա, ոտերս թմրա, վեցի ինֆակտ, աղջի։ Չէ, չիշի կունեմ։ Հա, չիշի կունեմ։ Չարա, ի՞նչ ես խոսում, արա։ Ուրեմն ես դղյակները սարքեմ, թույնս էլ սարքեմ, դու թող ես հետաս, հետո ինչ որ մի սենյակա։ Մեզ էլ ճիշտ հասկացեք, էլի խնդիրը ձեր մեջ չի։ Վիա, գիտեք, որ խնդիրը մեր մեջ չի, խնդիրը սա ես դուրակի մեջ է, որ պահե, ծլե, ծաղկե, մեծացրի ես, որ թողումը տկում է մեր վրա հետում։ Ախր պարջան, մեզ հասկացեք, էլի դժվար է չորս հոգով մի սենյականոցի մեջ ապրելը։ Արա, ի՞նչ է դժվար։ Ասեմ, առավոտ ուզում եմ գնամ զուգարան, հերթ այնքան շատ է, որ չեմ հասցնում մտնեմ, գործից ուշանում եմ։ Հալավ էտի պրոբլեմ չի, հիմա սրանց հետո խաչբարները զուգարանի մեջ չեմ լուծի։ Մենակ էտ չի, պապջան։ Ինչ աղե, բալես։ Դե, ասենք հիմա ջահել ենք, մարդ ենք, ուզում ենք բարձր մյուզիկ միացնենք պայտակ, բայց չենք կարում, որովհետև քնած ես լինում։ Այդ ցավտարեմ, դու կարխային էտ ուզիկը միացրեք։ Ո՞վ ա ձեզ բացում, ես մեկը խորը քնում եմ։ Հա, պապջան, մեկը ինչքան էլ խորը քնես, բյուտ մյուզիկը բարձրացնում ենք, բայց մեկը էլի քո խռոստն է լսվում, պա։ Հա, ի՞նչ անենք։ Մարդա հիմա խրզնում է հերը, տա ինչ մի տենց մի հատ պատմություն սարքեցին ու ռոդ։ Պապջան, պապջան, մեզ հասկացեք, օրինակ ես ջահել տղա եմ, ուզում եմ առավոտ հելեմ, տա մեջ տռուսիկով ֆռամ։ Յարա, հելի ֆռա, ումից ես ամաչը։ Կա չեք տեսի։ Ասքան լոխսերել եք ես մերը, արա։ Ախր, պարջան, ոնց ֆռամ, տունը փոքր է, ֆռալու տեղ չկա։ Հլը տեսի։ Հլտեսե ոնց հեղափոխեց տղու։ Ես բան չեմ արել։ Ճիշտ ասում, կնիկդ քեզ մեզ հանելա քեզ մեր դեմ։ Պապա, ի՞նչ ես խոսում, այդ ցավը տանեմ վերջ դու։ Ոնց թե։ Արա, ես չեմ հասկանում, որ դու գնացիք Մեղրամիս։ Հա։ Ովում։ Յովան։ Ովում։ Այո։ Դու իրան դեք։ Հնականապես։ Դու դիտի չափես չներնեմ։ Պապ, ես իրան։ Ես իրան։ Դե լա, գոնե դու իրան։ Ո՞ չեմ մալամ ասելու։ Ահա։ Դե ծեներ գալիս։ Ո՞վ ծափեր է դու։ Մալադեց։ Հա, ասա։ Քո չեմ, սրա հետ է։ Մալադեց։ Վեց ամսում ոնց կերավ խելքը երեխուս։ Ես 5 տարի դրեցի, որ այսքան խելքը ուտեմ։ Ճաշկծ աղջի, ես դու իմ խելքը կերել ես։ Իրոք էլ։ Մի բան էլ ասեմ, էլի։ Ասենք հիմա մենք գնում ենք մեր ընկերների տուն, ուրախանում ենք, փարթիներ են բան անում։ Մենք երեք էլի մարդ, մենք էլ ենք ուզում մեր տանը փարթիներ անենք, մեր ընկերները, ընկերուիները գան մեր տուն։ Ո՞վ ասում, մի արեք այդ հավատանը, արեք այդ ձեր մարթիները։ Ո՞վ ասում։ Թող գան։ Թող գան ընկերուիներդ։ Ախր մենակ է չի, հազար ու մի բակա, հիմա սաղ դնեմ ասեմ։ Հա, դիր ասա, բա ընտանիք ենք, բա խոսում ենք, ասա։ Ասեմ, ասեմ, ասեք ի՞նչ ես բերում, քո տրուսիկները իմ լիֆերի հետ գցում լվացքի մեքենայի մեջ։ Հասկացա, արա, բա իմ լիֆերը բերեմ քո տրուսիկների հետ գցեմ, արա։ Ամեն լվացքի մեքենա լիֆ ու տրուսիկ չի ճանաչ։ Չէ, դու տեսա։ Ինչ է։ Ինչ է։ Էրիկ մեկ էսօր երկուսը նա ինչ բարերա մեր մոտ օգտագործում։ Տրոսիկ։ Ոյ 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 ոյ։ Լիփ չի։ Ոյ ոյ ոյ։ Ես էտես բար չգիտեի ամուսնանալուց իմի ջայլոց։ Մանջան դե վերջ տոլի։ Դե լետ կդրե լապուխ։ Ահ լավ։ Տրիասկա։ Ձենս կդրում։ Շիփոտ։ Մամաջան ձենս կդրում եմ, բայց մենք տեղափոխվում ենք Վարշավա ապրելու։ Ոյ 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 ոյ։ Տրիանոմա։ Ինսուլտա։ Ես ինսուլտա։ Ոտերս Հələ ցույց տենա միշտ ունես եկալի, արա։ Ցույց եմ տալիս։ Ահա, խնդրեմ, նայ, պապա։ Ոայ, արա։ Ոայ, ես քո տիրոջ մեր էսի լավ տուն, արա։ Ես եկա քի տուն, արա։ Ո, ես իր վերը մտել եմ, նայ, ինչ լավ, այս մասի ինչ լավն է։ Ո, նայ գծիկը։ Հա, հա, շատ հավեսա։ Դե էսի սաղովի կետան կապրենք էլի։ Լավ էլի պապա ջան, ուզում եմ ձեզից առածին ապրենք։ Ինչ մի տենց վրա էս տվել հորդ։ Ինչ միտե, ինչ հասեց, որ դե իմի ճալեց ինքը ձեր համար ասում, մենք ինչ, մենք ստեղել ենք երջանիք, հատկապես քո համար ասում, աղջիկ ջան, գնալու ես սաղորը հատ սարքես։ Սարքեն ինչ ա եղել, ստեղել եմ էլի ես սարքում։ Հա, բայց ընդեղ սարքելու ես, այդ սարքածիտ կեսն էլ բերես, որ մենք ուտենք։ Ճիշտ ասում, բա որ բերես չհավանենք, հետ ես տանելու, շան տանջանքը։ Ընդամենք մարդ
ես էլ ասենք այդ տանը ինչ որ մի բան փչացավ։ Ո՞նց է սարքելու։ Բայց ի՞նչ պետք է ես սարքեմ, մարդս թող սարքի։ Աղջիկ ջան, ենթադրենք կարտոշկեն մնաց փչացավ։ Ո՞վ ասաց։ Արի քեզ պիտի ընդդեն կարտոշկա սարքի։ Քո համար փոբրա ինքը։ Մամ ջան, պապ ջան, ինչի՞ մեջ եք հասկանում։ Որտե՞վ էշեշ խոսումս։ Հայերի։ Հələ շատ գոհ պիտի լինեք, որ մենք երկուսով ենք իմիջայլոց։ Ես որ ամուսնացա, ես էի հերը տեր, հորը հերը, մերը քերի, մերի օպա, արևան կոպե, արևան քուն, գարաժի սկսած կարմետա։ Հա, մերը տաբրում։ Հա, բայց հիմա դու քելեք չէ իրանցից առանձին ապրում։ Աղջիկ ջան, դու դեբիլ ես։ Դա մերան այդ մարդիկ։ Հայ, դու դու ինքդ էդ ինչով ես այդպես լավ, որ գիտես ես ինչ չեմ քաշել։ Էդ ինչի՞ դես ոսկի մերա բերել, հա, որ դու տենց պետք է գնաս առող փառոքու համար ապրես։ Հիմա կոնե մենակ հերը տա խրացնում։ Այն ժամանակ հերը ու հորը հերը սինխրոն են խրացնում։ Ճիշտ, արա, հերը սենց են խրացնում, մերը ստատուս էր գրում, ժողովուրդ դուք էլ զգացիք։ Խնդրում եմ, էլի հասկացեք, ես ջահել ենք, ուզում ենք առանձին ապրենք։ Այդ խմի բան ասա։ Ոյ, ասում եմ։ Պապա ջան։ Դու չես ուզում թորանձեն լսես։ Դի լսեմ։ Բա միչև մեր ձենը չլսվի, թորանձեն դժվար է լսվի։ Դրա համար էլ ուզում եմ գնանք առանձին ապրենք։ Ուզում եմ ես լինեմ վինտիլը, ինքն էլ շուրուպ ապրես։ Ապուշ, բա դե մի խասարա, չեմ ճոգովին ճան։ Այ հորը սարևարա։ Այդ համատարում, այդ մեր առորյան վաղուշ չկա, մորցել ենք դրա մասին։ Դու ես մորցել, ես լավ է հիշում եմ։ Եա, այդ։ Մամա ջան։ Քո անունից խոսա, հա։ Այդ դու մետ ես հիշում, նա մետ։ Մենակ, ինքսի մետ հիշում եմ, իմա ինչ հանը։ Պապա ջան։ Մամի ինչ։ Ապուշ լակոտ, որ տենց բան եք ուզում։ Հա։ Գոնե ինձ նշмар արա, որ իմանա, որ ուզում եք, մենք այդ պահին կծալկենք։ Ինչ անեմ, պա։ Աշկով արա։ Այսինց։ Ահա, այդպես կանես, այդպես, հենց ուզես, այդպես կանես։ Չէ, էսի փորշ չեմ անում, արդեն ուզում եմ։ Ակնի քեր դողկելու վախտա։ Ահա, հաջո, պապա ջան։ Հա, կայնի, հաջի բարակում։ Այստեղ։ Շշուկներով իրենց յարին կանչում են բարելով
Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը ու մենք գրքին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին, ինչպես միշտ։ Այո։ Շնորհակալություն ենք հայտնում Piazza Italia հանրաճանաչ իտալական բրենդին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melinek գեղեցկության սրահին մեր աղջիկների վարձահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին, Շանթի եթերում։